Այն որ Նիկոլ Փաշինյանը կապված հանրաքվեի հետ պիտի համենայն դեպս իր մոտեցումները կարելի ասել վերջնականապես ասի, նու ակնհայտ էր ընդվորում հմեկով դայլ էր սպասելի, բայց մենք էստեղ հարցը հետևյալն է, որ հանրաքվեն ըստ էության դա մեկ բանը նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության ցանկանալով իշխանության երրորդ ճյուղը, որը երբեք Հայաստանում այդքան անկախ չի եղել, նկատի ունեմ սահմանադրական դատարանը, դատական իշխանության կարելի ասել վերին օղակը իրենով անել, ընդ որում ինքը ըստ էության նաև ինչպես միշտ իրեն հատուկ է, արեց քաղաքական շուլերություն, եւ այսօր ես կուզեի, որ այսուհետև, եթե չմոռանամ, ես Նիկոլ Փաշինյանը, Փաշինյանին կբնութագրեմ որպես նույն ինքը քաղաքական շուլերը, որտեղ ինքը ոչ թե պոպուլիստ է, պոպուլիստը ընդհանրապես այդքան էլ վատ բան չի, ինքը բարիս բուն իմաստով քաղաքական շուլեր է, Բենդերի ավելի, Բենդերի մեջ արիստոկրատ բան կար, ինքը իրեն պահել գիտեր և սեղանի շուրջ և ընդհանրապես, ինքը ավելի շատ Շուրայի և Պանիկովսկու խառնուրդնա Լևոնական ռազլիվով։ Մենք էստեղ պիտի չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը 1998 թվականին կներեք եղել է Աշոտ Բլեյանի նախընտրական շտաբի պետը, ընդ որում ինքը շատ խնամքով դա թաքցնում է իր կենսագրությունից, եթե դա աննշան բան լիներ շտաբի պետ լինելը, ինքը շատ հպարտությամբ գրում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբի անդամ է եղել, հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը նաև շարունակում է Բլեյանի ժամանակից տարբերակով Բոլթոնի պլանի իրագործումը։ Սահմանադրական դատարանը դա ընդամենը իրեն խանգարող բաստիոններից մեկն է, և մենք պիտի հասկանանք, որ ըստ էության միակ տարբերակը դա բոյկոտն ու ոչն են, ընդ որում բոյկոտը նույնպես ոչ է, ուղղակի այստեղ տակտիկական խնդիր է, որովհետև ուղղակի քաղաքական ուժերի հիմնական մասը բոյկոտեց, նկատի ունենալով, որ դա ոչ իրավական գործընթաց է, և Նիկոլ Փաշինյանը երեկվա հաղորդման ժամանակ նորից ըստ էության բացահայտեց, որ ինքը պատրաստ է ամեն ինչի, պատրաստ է քաղաքական շուլերությամբ խեղաթուրել ամեն ինչ, մեր ժողովուրդը այսօր մի այնպիսի վիճակում է, որ երբեք մենք նման խնդրի առաջ կանգնած չենք եղել, երբեք մեր թշնամին անկախ պետություն ունենալուց հետո ներսում չի եղել, այսինքն պետականության դեմ աշխատող մենք իշխանություն երբեք չենք ունեցել, ես ասենք կարելի ասել քաղաքականության մեջ ինչ եղել եմ, բացառությամբ 98-ին, երբ որ երկրորդ փուլում պաշտպանել ենք ԱԻՄ-ով Ռոբերտ Քոչարյանին, հետագայում ես եղել եմ ընդդիմություն, բայց երբեք մենք միշտ քննադատել եմ իշխանություններին, բայց երբեք մենք նման ապազգային իշխանություն ներսում և դրսում ողորմելի, որովհետև Ալիևի այդ հանդիպում ուղղակի ցույց տվեց, որ ինքը, որ ասում է, ներսում իրեն փղի առյուծի տեղա դնում, բայց դրսում ինքը շատ ողորմելի, չգիտեմ ինչ կենթանի կերպար էր ընդունել, ընդ որում իր ասացները շատ վտանգավոր են, թվում է, թե ասենք ինքը շատ անմեղ բան ասում, որ ասում է, մենք տարածքների խնդիր չի, այլ անվտանգության, դա շատ լուրջ, ծրատակ շատ վտանգավոր բաներ են թաքնված, որովհետև այդ անվտանգությունը կներեք կարող են, ասենք օրինակ, ամերիկյան զորքերը երաշխավորել, և այդ ժամանակ կասեն տեսեք գերտերությունը երաշխավորում է, կարող են այդ անվտանգությունը երաշխավորել այլ ուժեր, ընդ որում նույնիսկ Ադրբեջանի կազմում, և այդ ժամանակ մենք ասելիք չենք ունենա, եթե Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, ծրագրով և չակերտավոր գաղափարախոսությամբ ենք շարժվում։ Այս հանրաքվեին ես քաղաքական ուժերին ժողովրդին կոչ եմ անում բոյկոտել, նրանք, ովքեր ոչ կգնան կասեն, դա իրենց խնդիրն է, մեր դա նաև ճաշակի խնդիրը, բայց համոզված եմ, որ բոյկոտը շատ ավելի կարևոր է, որովհետև տեսեք, ասենք իրենք ազգային ժողովի այդ վերջին ընտրությունների ժամանակ 48%
իրենք մասնակցություն ապահովեցին, ենել այդ էֆորիայի ժամանակ, իսկ հիմա հաստատ չեն ապահովելու, մանավանդ շահագրվածուն հստակ չի, ինչքան էլ շուլերություն անի Նիկոլ Փաշինյանը կամ իր թիմը, դժվար է ժողովրդին համոզել, որ ասենք գնալով կոպիտ ասած սահմանադրական դատարանի անդամներին ոչ ասելով, իր վիճակը պիտի լավանա. Մենք քաղաքական ուժերով պիտի ակտիվ բոյկոտ անենք, քաղաքական ուժերը պիտի այսօր բոլոր քաղաքական տարաձայնությունները մի կողմ դնեն, մենք մտավորականությանը, որը միշտ հազար ներերեցություն հարմարվել է, պիտի ասենք, որ ժամանակն է արդեն, ավելի ճիշտ ժամանակ չկա, էլ ինչ պիտի անի Նիկոլ Փաշինյանը, օրը ցերեկով դատարանների դռները փակեց, օրը ցերեկով օրենքը խախտելով, ասենք, դրեցին հանրաքվեի հարց են ձևակերպում հիմա, այնպես որ որևէ այլ տարբերակ, քան ակտիվ բոյկոտը եւ այդ բոյկոտը ոչ թե պիտի ասենք նստենք տները, այլ ուղղակի պետքա այդ հակակարողությունը հանրաքվեի պիտի հստակ արվի եւ քաղաքացիները պիտի հասկանան, որ իրենք բոյկոտելով ոչ ասելով ոչ են ասում Ստամբուլյան կոնվենցիային, ոչ են ասում տրանսգենդերներին, ոչ են ասում հողը հանձնողներին, որովհետև մի մոռացեք, որ ես տեղել եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի թրթուրն է եւ իր հիմնական նպատակն է անել այնպես, որ կոպիտ ասած այդ տարածքները տարածներում հայտնվեն խաղապահ ուժեր։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքական ուժերը խոհեմ կգտնվեն եւ թույլ չեն տա, որպեսզի մեկ մարդ, ոչ հավասարակշիռ մարդ, մարդ, որը պատրաստ է ամեն ինչի, մարդ, որը համաձայնվել է այդ ծրագրին, պատվիրատուների այդ ծրագրին, այդ ապազգային ծրագրին, մարդ, որը Արցախում պառակտում է, մարդ, որը մեր հասարակությունը ընդհանրապես պառակտեց, այդ մարդուն պիտի ոչ ասել։ Եվ բոյկոտը այդ նշանակումը կրկնում եմ ոչ ասել քաղաքական շուլերին։